Օրը տոնական էր հատկապես Հակոբ Քյուրջյանի անվան արվեստի դպրոցի սաների ծնողների ու հարազատների համար։ Եկել էին գնահատելու երեխաների և նրանց ուսուցիչների մեկ տարվա կրտնաջան աշխատանքի արդյունքը։ Մշակույթի և երիտասարդության պալատի ճեմասրահում ներկայացվել էր արվեստի դպրոցի սաների ձեռքի աշխատանքը։ 1981 թվականից գործող կրթօջախը տարեց տարի նոր հնարավորություններ է ընձեռում սաներին։ 2014-ից 2015 ուսումնական տարում դպրոցում ավելացել են քանդակագործության և դեկորատիվ կիրառական արվեստի բաժինները։ Երեխաները անցնում են քանդակագործություն, նկարչություն, կարպետագործություն, գորգագործություն, գոբելեն։ Դա շատ լավ բաժիններ է, յուրաքանչյուր երեխա կարող է հաճախել, դա մի մասնագիտություն այն ձեռք բերում դրանով։ 3 տարեկան Անահիտը դպրոցի ամենափոքր այցելուն է, իսկ ընդհանուր առմամբ դպրոց է հաճախում 6-ից 15 տարեկան, թվով 530 երեխա։ Աշխատանքները ազատ կոմպոզիցիաներ են, որոնք նվիրված իրաց ընտանիքի, մեր բնության, Արցախին, ասենք մեծամասնությամբ այդ թեման է, երեխայի թեման է, ասենք ճիշտ է նա, որ երեխային չթելադրես, ասենք ուղղակի պայմանը ստացես, որ ինքը ազատ ստեղծագործի։ Հույս ունեմ, որ երեխաները մի մասը հետագայում կշարունակի։ Փողային դասական բաժիններում սովորող երեխաները հանդես են եկել իրենց կատարումներով։ Ի դեպ, շողկործիքների հանդեպ սեր և հետաքրքրություն առաջացնելու նպատակով տնօրինությունը գրավիչ քայլ է կատարել։ Այստեղ երեխաները սովորում են անվճար։ Հաշվետու համերգի նորույթն էլ թերևս շողկործիքների համույթի ելույթն էր։ Առաջի անգամ դուրս ենք բերել ժողովրդիկների համույթ, դա ես արդեն հաշվում եմ ձեռքբերում, որովհետև մինչև այսօր մենք չունեինք։ Իրենց գեղեցիկ կատարումներով հանդիսատեսին հիացրին հատկապես երգի և պարարվեստի բաժինների սաները։ Ժամանակակից կատարումների կողքին ողջունելի էր, որ առաջին անգամ նրանք ներկայացել են ազգագրական պարով։ Համերգը կայացավ Լեփ Լեցուն դահլիճում, հանդիսատեսին հաճելի և ամորած պահեր պարգևելու երեխաների ու նրանց ուսուցիչների ջանքերը արդարացված էին։ Տպավորությունը շատ-շատ մեծ է, սիրտս ուղղակի լցված է ուրախությունով, որ մեր երեխաները այսպես ձևի գեղեցիկ են, շատ մեծ հաճույք ու գալիս տեսնելի երեխաների զարգացումը։ Կոարուստամյան, Աշոտ Գասպարյան, օր։